Գործընկերներ, Տերյակն իշ քրեական դատարանը Լուսինե Աբգարյանի նախագահության մերժեց մեր կոմից ներկայացված վերաքննիչ բողոքը, մերժեց բավականին դողդողացող ձայնով, ամեն ինչը ընկալելի է, հասկանալի է, բայց իրավաչափ չէ։ Այսինքն բոլոր ասպեկտներով կարելի է այս ամեն ինչը հասկանալ, ճնշումներ, դատավորների նկատմամբ նոր որակի մոտեցումներ, բայց դրանցից յուրաքանչյուրը կապ չունի իրավունքի հետ։ Բոլոր դեպքերում մենք եկել էինք վերաքննիչ դատարան արդարադատության ակնկալիքով։ Մենք կարծում ենք, որ ամեն դեպքում ստեղ մենք իրավաբանություն տեսնելու ենք, բայց ցավոք չտեսանք։ Դատարանի կողմից բոլոր այն հարցադրումները նիստերի ընթացքում, որոնք հնչում էին, բացառապես մեորթի մոտ տպավորություն պետք է թողնային, որ կալանավորումը որպես խափանամիջոց պետք է վերացվեր։ Այսինքն հենց ինքը դատարան այն հարցերը, որոնք բարձրացնում էր, որոնցին պատասխան չէր կարողանում ստանալ ոչ դատախազից, ոչ քննիչից, մենակ դրա մասին պետք է վկայեր։ Ցավոք սրտի ունեցանք հերթական անգամ քաղաքական հետապնդման ագրեսիվ դրսևորման դեպքում կալանավորման ֆետիշացումը։ Ես ցավում եմ դրա համար, բայց մյուս կողմից էլ կարող եմ մի բան ասել, որ ինչքան էլ ճնշումները կատարեն, ինչքան էլ այս ապօրինությունները շարունակեն, վստահ եղեք, Արմեն Չարչյանը լինելու է ազատության մեջ։ Դրանում այլընտրանք չկա, երկրորդ կարծիք չկա։ Սա ասում եմ հստակ եւ վստահ, եւ կարող եմ ասել նաեւ բոլոր դեպքերում առաջին Ասիանի դատարանը արդեն իսկ վարույթ ընդունելու վերաբերյալ տեղեկությունը չունենք, բայց մակագրումը ունենք։ Դատավոր Վահե Միսակյանի մոտ է լինելու եւ կալանավորման հարցով, գիտեք, լսվելու իրավունքը ապահովելու։ Հենց որ որոշակի կար ժամանակ անց կհանդիպենք առաջին Ասիանի դատարանում, պարոն Ալեքսանդրյան ջան, դուք շարունակեք։ Ես ըստ էության պարոն Արթևանյանին ավելացնելու ոչինչ չունեմ, ընդամենը կասեմ, որ սա ծաղր է իրավաբանության նկատմամբ։ Ճիշտ է, մենք երբեք մեր վերաբերմունքը, այսինքն փաստաբաններս դատավորի նկատմամբ չենք պայմանավորում դատական ակտով։ Ես ի սկզբանե առաջի զրույցի ժամանակ ձեր հետ նշեցի, որ Տիկին Աբգարյանը իրականում պրոֆեսիոնալ դատավոր է եւ իրավաբան, սակայն այս որոշումը իր կոմից կայացրած իրականում մեր համար անընդունելի է։ Ինչու՞, որովհետեւ իսկապես որևէ հիմք չկա պարոն Չարչյանին անազատության մեջ պահելու։ Պարոն Վարդևանյանը շատ հստակ եւ շատ ճիշտ ընդգծեց եւ նկատեց, որ այս որոշումը որևէ աղերս չունի իրավաբանության հետ։ Սա միանշանակ քաղաքական երանգ պահունակող զուտ հանգամանքներ են, որոնք ստիպում են դատավորի նման որոշում կայացնելու։ Ավելացնելու ոչինչ չունեմ։ Պարոն Ալեքսանդրյան, մի քանի օր առաջ, երբ հետաձգվեց դատական լիստը, դուք դատախազին նկատմամբ որոշակի գնահատականներ տվեցիք աշխատանքի, ինչին հաջորդել դատախազության արձագանքը եւ ասացին, որ փաստաբանները դուրս են գալիս էթիկայի նորմերից։ Սա անձնավորված պայքար է արդեն վերաճում այս ամեն ինչը։ Ինչով է պայմանավորված անձնավորումը։ Նախ որևէ անձնավորում չկա, սա իրավական պայքար է, գնահատականները բացառապես իրավական են։ Ես ցավում եմ, որ դատախազությունը նման ձևով է ընկալել, մենք հարգում ենք մեր մասնագիտությունը եւ միանշանակ երբեք գործը չենք անձնավորում եւ որևէ մեկի նկատմամբ, կլինի դա դատախազ թե քնիչ, որևէ անձնական վերաբերմունք պայմանավորված գործի հետ չունենք եւ չենք էլ կարող ունենալ։ Կարծում եմ դա պրոֆեսիոնալիզմ չի, էլի կոնկրետ փաստաբանի կողմից դրսեւորված նման հարցի տեսանկյունից, այդպես պատճառով դատախազության նման գնահատականները գտնում եմ անհիմն եւ կխնդրեմ, որպեսզի վերանայեն իրենց մոտեցումները այս հարցի վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ դատախազին, ապա գնահատականները եղել են զուտ իրավական դաշտում, եղել են արդարացված, նկատի ունենալով այն հանգամանքը, որ վերջինիս կողմից նախավերջին դատական նիստի ժամանակ ցուցաբերվող եւ վարկագիծը իրավաչափ չի եղել, քանի որ խոսքը գնում էր անձի ազատության իրավունքի սահմանափակման իրավաչափության հարցի քննարկման վերաբերյալ, եւ հետեւաբար դատախազը բոլորիցս շատ պետք է շահագրգռված լիներ, որպեսզի այդ անձի իրավունքի, այսպես ասած, սահմանափակման իրավաչափության հարցը քննարկվեր, քանի որ դա հենց բխում է արդարադատության բուն էությունից։ Հետեւաբար իմ գնահատականը դատախազի վարկագծի վերաբերյալ չի փոխվի, վերահաստատում եմ իմ դիրքորոշումը նրա վարկագծի վերաբերյալ եւ եւս մեկ անգամ կընդգծեմ, թող դատախազությունը իր դիրքորոշումը մեր վարկագծի վերաբերյալ վերանայի, որովհետև մենք էլ շատ բան կարող ենք ասել իրենց վարկագծի վերաբերյալ, ուղղակի զուտ ելնելով մասնագիտական սոլիդարությունից երբեմն զսպում ենք մեզ։ Շնորհակալ եմ։
հաղորդումները սպասելու եք արդեն որ Ինչպես արդեն նշեց պարոն Վարդևանյանը գործը մակը գրվել է դատը որ Վահե Միսակյանին վարույթ ընդունելու մասին որոշում դեռ չենք ստացել դե սովորաբար այսպես է վարույթ ընդունելուց հետո դատարանը պետք է 8 օրվա Երևի 8 օրվա հա շրջանակներում դատական նիստ հրավիրի սահմանադրական դատարանի որոշման համաձայն եւ խափանման միջոցի հարցի քննարկում իրականացնի, որից հետո բուն արդեն դատականության անցնի։ Իսկ Չարչյանի առողջական վիճակը։ Մնում է նույնը։ Այս պահին հիվանդանոցում է։ Ոչ, նա այս պահին Վարդաշեն քրեակատարական հիմնարկում է։ Մենք նմանատիպ միջնորդություն արդեն իսկ պատրաստել ենք, դա պայմանավորված է քրեական գործի հարուստման որոշման ոչ օրինական լինելու հանգամանքով։ Այսօր մուտք անենք այս միջնորդությունը եւ նաեւ համապատասխան հիմնավորումներ ենք ներկայացրել, որպեսզի դատարանը հենց այս փուլում, այսինքն դեռ դատական քննության փուլ չանցնելով հնարավորություն ունի 15 օրյա ժամկետում բացի դատական նիստ նշանակելու մասին որոշում կայացնելու, իրավունք ունի նաեւ քրեական հետապնդումը դադարեցնելու եւ որտե կարճելու մասին որոշում կայացնի։ Մենք ներկայացրել ենք համապատասխան հիմնավորումներ, որ հենց այս փուլում, քանի որ խոսքը գնում է կոնկրետ ակնհայտ քրեական հետապնդման դադարեցման բացառող հանգամանքի մասին, դատարանը պետք է հենց այս փուլում նմանատիպ որոշում կայացնի, քանի որ դրա նախադրանները լիովին առկա են։ Բողոք նաև դատախազին էիք ներկայացրել, այդ բողոքից որևէ ընթացք տրվել է, չի տրվել, որևէ տեղեկություն ունեք։ Մենք ստացել ենք դատախազի որոշումը մեր բողոքը մերժելու մասին եւ տեսեք ինչ հետաքրքիր հանգամանք կա։ Ուրեմն իրանք էլ են արդեն խառնում եւ մտնում են ներքին հակասության մեջ։ Մենք ասում ենք, որ փաստացի քրեական գործ հարուցելու ճակերտների մեջ օրինական առիթ է հանդիսացել հատուկ հնչական ծառայության մամուլի քարտուղարի զեկուցագիրը, միջդեռ դա օրինական եւ պատշաճ առիթ քրեական գործ հարուցելու համար չի կարող հանդիսանալ։ Դատախազը մեզ ինչ է պատասխանում, ասում է, որ նախ քրեական գործ հարուցելու առիթ է հանդիսացել վարորդ իրականացնող մարմնի իր լիազորությունների կատարման կապակցությամբ հայտնաբերված հանգամանքները, մեկ այլ դեպքում ասում է, որ քրեական գործ հարուցելու օրինական առիթ հանդիսացել է լրատվամիջոցի կողմից տրված հաղորդումը։ Արդեն իսկ ներքին հակասության մեջ են մտնում։ Հիմա հանդիսանում է քրեական գործ հարուցելու առիթը վարորդ իրականացնող մարմնի ստուգողական գործողությունների արդյունքը, թե լրատվամիջոցի հաղորդումը։ Իրանք էլ են շատ լավ հասկանում, որ թույլ են տվել շատ մեծ սխալ, այդ սխալը իրականում վճռորոշ նշանակություն է ունենալու սույն քրեական գործի ելքի վրա, այդպես պատճառով նրանք նման հակասական դիրքորոշումներ են հայտնում այդ հարցի վերաբերյալ։ Մենք շատ հիմնավոր բողոք ենք ներկայացրել, մեծ ակնկալիքներ չունենք դատախազի կողմից, որ նա մեր բողոքը բնականաբար կբավարարեր, բայց այնուամենայնիվ այս հարցը մենք քննարկման առարկա ենք դարձնելու առաջիկա դատական նիստում, հենց առաջայցանի դատարանում։ Եվ մեկ հարց էլ, արդեն քանի օր է Վարդենիսում ու ինչ հիմնավորմամբ, եթե առողջական վիճակում փոփոխություն է։ Վարդենիսում չէ, Վարդաշենում, դա ամսի 23-ին որոշում կայացրեց առաջայցյանի դատարանը, դրանից հետո պարոն Չարչյանը գտնվում էր Շենգավիթ բժշկական կենտրոնում եւ շաբաթ օրվանից դե փորձենք հաշվենք, հա, շաբաթ օրվանից նա գտնվում է Վարդաշեն քրեակատարական հիմնարկում, առողջական վիճակը այնպես չի, որ լավ է, մնում է նույնը, ինչ որ ես այն ժամանակ ձեզ ասել եմ։ Իսկ արդյունքներն եք կրկին քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու հարցը կամ գոնե այնտեղ պատշաճ բուզնում իրականացվում է, թե ոչ։ Պարոն Չարչյանը այս պահին տենց մեծ բողոքներ չունի, նա փորձում է հարմարվել, բայց մենք նրան թույլ չենք տա, որպեսզի նա հարմարվի, քանի որ ինչպես նշեց պարոն Վարդևանյանը, նա շուտով գտնվելու ազատության մեջ եւ դրանում երկրորդ կարծիք ուղղակի չի կարող լինել։